Ասպարեզում, այսինքն էլեմենտար տաղական մասնիկների ֆիզիկայի եւ տաղական մասնիկների արագացուցիչների ֆիզիկայի եւ տեխնիկայի ասպարեզում երևի դուք ճիշտ եք, որ ինձ լավագույն լաբորատորիաներում աշխարհում ճանաչում եմ եւ մի քանի սում ես հրավիրվել եմ եւ աշխատել եմ այդ լաբորատորիաներում ֆիզիկայի գծով, դա ճիշտ է։ Հիմա դա հեշտ է, քանի որ երբ որ ճանապարհի վերջին ես կանգնած, արդեն հետադարձ հայացքով կարելի է հեշտ է նայել, իհարկե ես ֆիզիկա մտա ճիշտ ասած գլխավոր միտքը մի բան էր, ես ոչ մի ժամանակ չէի կարծում, որ ես կարող եմ իմ կյանքս նվիրել ինչ-որ ոչ ֆունդամենտալ, մեծ արժեղություն չունեցող ինչ-որ մի հարցով զբաղվելու, այդ է եղել գլխավորը, այսինքն ես կարող էի դառնալ և իրավաբան, և բժիշկ, և դու չգիտեմ, երաժիշտ կարող էի թե չէ, դա չգիտեմ, ես անգամ չէի կարծում, թե ես կարող եմ դառնալ արվեստի գործ, բայց այն ինչ-որ մարդ իրանից է կախված, դա ես զգում էի, որ ես կարող եմ ասեմ աշխատասիրությամբ և այլը հասնել, բայց գլխավորը նա է, որ ես պետք է իմանայի, որ դա շատ պետքական բան է, և երբ որ ես կյանք մտա, այդ ժամանակ ամենագլխավորը երևի թե ֆիզիկան էր, քանի որ մարդկությունը սպասում էր այդ առարկայից, այդ գիտությունից, սպասում էր ինչ-որ մեծ հրաշքներ, այսինքն կարծում էր, թե իրա կյանքը պետք է լավանա, էներգիայի անվերջ աղբյուրներ, մարդկության համար մեծ ապահովություն և ամեն տեսակի, և դա ինչով էր, ինչ է դրա հիմքը, ֆիզիկան կարծես թե խոստովանում էր այդ բոլորը, և անգամ ատոմային ռումբը, որը վերջվերջով ստեղծվեց և ատոմային էներգիան, դա նա էր, որ մարդիկ իսկապես վախենալով այդ ռումբից, ոնց որ աստվածանից, պետք է պատերազմ չսկսեին, պետք է իրար չկոտորեին, ֆիզիկան նա խստովանում էր, որ մարդկանց ուղեղը այնքան կլայնացնի, որ մարդիկ կտեսնեն, որ փոքրիկ չնչին բաների համար չարժի իրար սպանել, մարդկությունը ավելի թանգարժեք է, քան թե փոքրիկ շահերը, որի համար մարդիկ կլիններ են սկսում, իրար սպանում են, գողություն են անում, այդ բոլորը, ես չգիտեմ, գուցե ես այդքան խորը չէի հասկանում այն ժամանակ, բայց ես զգում էի ինչ-որ մի բան, որ դա ֆունդամենտալ է, և դա համար չնայած, որ ես իմ կրթությունը ես ստացել եմ Մոսկվայում, Մոսկվայի էլեկտրոտեխնիկական կապի ինստիտուտը, ռադիոտեխնիկական բաժին եմ վերջացել, այսինքն ռադիոինժիներ էի ես, և առաջին տարիները այստեղ աշխատում էի միայն ռադիոտեխնիկայի գծով, բայց ես տեսա, որ ինձ պետք է տեղից գնալ,
Եվ ես գտա ճանապարհ, չնայած որ դա շատ դժվար էր, ազատվել կապի մինիստրությունից, բայց ես ազատվեցի և գնացի ֆիզիկայի ինստիտուտ, շատ ցածր աշխատավարտով, ընդամենը 75 ռուբլով, կրտսեր գիտ աշխատող, և տեղ սկսեցի 55 թվել, սկսվեց իմ աշխատանքը, և այդ ժամանակար ընթացքում միջև այսօր ես այդ ինստիտուտում եմ, որ իշտեղ չեմ, ոչ միտեղ չեմ աշխատել, և այդպես եկել հասել այսօրվա, այսինքը 65 թվին ինձ հաջողվեց պաշտպանել իմ թեկնածուական թեզը, 74-ին ես պաշտպանեցի իմ դոկտորական թեզը, այդ ժամանակա ընթացքում մոտավորապես 4 մասնագիտություն ես փոխեցի, այսինքն բոլորը ֆիզիկա է, բայց ֆիզիկան այնքան լայն ասպարեզ է, որ հասկանում եք, դա դժվար է, ինչ-որ այդ մի տեղից մյուս տեղ անցնելը, դա պահանջում է նոր գիտելիքներ հավաքել, նոր գիտելիքների ասպարեզում աշխատել, դա երևի էլի խիզախություն է պահանջում։ Դժբախտաբար այն երազանքները, որը ֆիզիկոսները մարդկությանը ուրեմն խոստովանում էին, ինձ թվում է դա չկատարվեց, էլի մարդիկ դաժան են, էլի մարդիկ իրանց չնչին չաշահերի համար իրանց սպանում են, իրանց ատում են, երևի դրա համար էլ, երբ որ ես զգացի, որ ֆիզիկան արդեն չի տալու նա այն ինչ-որ, ինչի ես ուզում էի իմ կյանքս նվիր էի, ես դոկտորական թեզը պաշտպանելուց հետո արդեն սկսեցի թեքվել դեպի արվեստ։ Ինձ շատ ժամանակ հատնում էր, իսկ ինչու ընտրեցիք արվեստը, ու առաջինը ալտերնատիվա չկար, ուրեմն եթե դու զբաղվում ես ֆունդամենտալ գիտությունով, դրանից հետո զբաղվել, ասենք թե բանկային գործնեությամբ, ասենք թե մի ուրիշ տեսակ գործնեություն, կարծես թե բնական չէր, և իսկապես ոնց որ ասում են ֆիզիկի լիրիկի, դա երևի դա հիմք ունի, քանի որ ֆիզիկան միշտ օգնում է հավաքել ֆունդամենտալ գիտություն, ֆունդամենտալ գիտության վրա դուք կարող եք արդեն կառուցել ձեր փիլիսոփայական ինչ-որ մի մոդելներ, դա ձեր երևույթների վերաբերյալ, չարակություն չունի ինչ, և այդտեղ ուղղակի թե ո՞ր ուղղություն եք վերցնում, ասենք մեկը եթե մանկությունից սովորել է երաժշտություն, կարող է երաժշտության ծով գնա, սիմֆոնիան է հնար, մեկը ո՞ր այդ ունակությունը չունի, դա մի անգամի չի ստեղ, ուրեմն ինչ-որ մի տեղ պետք է պրնգվեր։ Իմս այդպես էլ ստացվեց, երբ որ ես պաշտպանեցի իմ դոկտորական թեզը, գիտեք շատ հետաքրքիր բան պատահեց, մարդիկ ոգևորվում են դրանից հետո, ուրախանում են, քեֆեր են անում, իսկ ես ընկա ինչ-որ մի շատ խորը դեպրեսիայի մեջ, պաշտպանել էի ես իմ դիսերտացիան Դուբնայում, Մոսկվայի մեծ գիտահետազոտական ինստիտուտում, և ինչ-որ եկանք Երևան կնոջս հետ, այդպես էլ դեպրեսիայից դուրս չեկա, միան կինս, թե գիտես ինչ կա, դա ամառ էր, ձեր կած գնանք ծով,
գուցեն դեռ ծովը քեզ մոտ։ Բացան գնացին ծովը։ Մի օր, տաս օր, բայց չի ստացվում, էլի նույն վիճակում եմ, ես չեմ իմանում, թե ինչով պետք է զբաղվեմ, ես թվում է, թե ես ամեն ինչ արդեն գիտեմ, ընդամենը 44 տարեկան եմ, բայց ինչով պետք է զբաղվեմ, կարծես արդեն չէի տեսնում, թե ինչ ուղղությամբ պետք է գնալ այդ գիտությունը, ինձ թվում է, թե արդեն ես ամեն ինչ գիտեմ. Մի օր, սենց նստած ծովափին, տխուտ նայելով հեռուն, մեկին տեսա, որ այդ ծովափի մոտ քարերի հետ հապված են, չէ, լյաժում, մեկին տեսա, որ մի քար մարդկային աչկերով ինձ է նայում, ինձ վախեցա, բայց նորից նայեցի, նորից այդ աչկերը տեսա այդ քարի մեջ, այդ քարը վերցրեցի, չեմ ինչ դանակ մանակ գտա, մեխեր բաներ, ու սկսեցի այդ աչկերը բացել, հանել, զբաղվեցի այդ բանով և չեմ էլ հիշում, թե ոնց անցան վերջ 20 օրը, չգիտեմ, անընդհատ նստած այդ քարով էի զբաղված, վերջիվերջով այդ քարը ինչ-որ մի բան ստացվեց, բոլորին դուր էր գալիս, բոլորը ինչ-որ ոգևորված նայում էին, քարեր էին գտնում, իմ կողքս միշտ մեծ բան, ով որ քարեր տեսնում, բերում էր իմ կողքը գցում, կարծում էի, թե այդ է գլխավորը, այդ քարը ստացվեց, դժվարտաբար այդ քարը կորցրեցի, երբ որ եկանք Երևան և մեր ճամփրուկները բացեցինք, մեկ էլ տեսանք, որ քարը չկա, դրանից հետո կամաց-կամաց, երբ որ տրամարդությունս վատանում էր կամ գալիս էի հոգնած աշխատանքի պայլից, վծնում էի ինչ-որ մի կտրիչ ու սկսում էի, արդեն քարեր էի բերել, այդ քարերի վրա աշխատել, հետո սկսվեց կատարելագործվել, այսինքն հասկացա, թե ինչ ինստրումենտը պետք, տեսա, որ այդպեսի պատրաստի բանը չկան, սկսեցի ինչ-որ փնտրել, տենց կամաց, եկա հասա այդ ինստրումենտերին, որը էլի ես չեմ հաշվում, որ դա կատարելագործված ինստրումենտեր են, բայց թույլ են տալիս բավական էֆեկտիվ աշխատել, և սկսվեց այսպես հավաքվել, հավաքվեցին քարեր, հետո ես շատ ընկերներ ունեմ, և այստեղ Երևանով և աշխարհով սփռված, ես մի քանի տարի աշխատել եմ արտասահմանում, 90 թվին ինձ հրավիրեցին Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ընդեղ խոշոր արագացիչ են սարկվում և պրոբլեմ կար ֆիզիկական, և իրանք իմ աշխատանքներով ինձ գտան և հրավիրեցին, այդտեղ 4-5 տարի ես այդտեղ աշխատեցի, ու այդտեղ էլ էի տարել մի քանի քարեր սկզբից, բոլորին դուր էր գալիս, հետո իրանք ենտեղ այդ քաղաքում, որտեղ որ ես աշխատում էի, ենտեղ կար նուրբ արվեստների կենտրոն, այդտեղ ցուցահանդես եղավ, այդ ցուցահանդեսից ճանաչեցին ինձ թերթերով, թերթերի միջոցներով Վաշինգտոն հրավիրեցին, Վաշինգտոնում, իսկ Վաշինգտոն ես եկա Երևան և տարա մոտ 100 քար, 100 քանդակ, և այնտեղ եղել էր այդ ցուցահանդեսը, երկու ցուցահանդես եղել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և այդտեղ էլ մարդիկ շատ ոգևորված էին, և բան էին անում, որտեղ որ կարողանում էին, քար էին փնտրում. Դե ամերիկացիք էլ սիրում են ճանապարհորդը, չէ, ուրեմն որտեղ որ գնում էին, բերում էին կարետ, իսկ իստեղ Երևանում իմ ամենամեծ օգնականները հիմա իհարկե երեխաներն են, երեխաները շատ ոգևորվում են, չգիտեմ ինչում, վերջին միայն քար, ես հասկացա, իրանք կարծես թե իրանց մոտ ինչ-որ տենց բան կա, որ ինչ-որ ոչինչից
Կարելի է շուտ բան ստեղծել, որ իսկապես գեղեցիկ է։ Երևի երեխայի մոտ դա շատ իրան հետաքրքրող բան է, էլի, որ ինքը կարող է, ինքը ոչ մի բան չունի, չէ, ոչ փողն է ոչ մի բան, ծնողից պետք է 5 կոպեկ վերցնի, չէ, բայց փողոցում ընկած քարը, երևի ինքը զգում է, որ դանով ինքը ավելի շուտ մարդ է, որ վերցնում է և դրանից կարելի է մի բան ցալկել։ Եվ այս շրջապատի երեխաները անընդհատ գալիս են ինձ մոտ, նստում են, նայում են, ոնց եմ աշխատում, քարեր են հավաքում բերում, Հովհաննես պապի, տես ինչ քար են բերել, մի քանի քարը շատ լավն են, ես իրանց հետ աշխատում եմ, բայց ես եսպես եմ ասում, ինչ ես տեսնում, երեխան ցույց է տալիս, ես հետ ընդգծում եմ ինչ որ, հետո իր համար կտլիչ եմ սարքում, ինքը սկսում է աշխատել, հետո բերում է ինձ մոտ, մենք միասին Միքայել առաջ գնում, այդպես այդ քարը ինքը կամաց-կամաց, խելքի է բերում և ունեն արդեն մի քանիսը լավ հավաքածուներ, թող մանկական լինի, բան, բայց այդ իրանց գործն է, իրանք կմեծանան, եթե և եթե այդ սերը դեպի գեղեցիկը ես կարողացել եմ իրանց ներս շնչել, ցույց տալ, որ արվեստի համար, ոչ որ էլ գիտության համար, հեռու գնալ պետք չի, ամեն ինչ ընկած է ոտերի տակ, դու պետք է կարողանաս տեսնես, դու պետք է կարողանաս տեսնես, բացասնես և գեղեցկություն ստեղծես։ Եվ ես իմ կյանքի վերջի հատվածում, ես հասկացա, որ ոչ թե ֆիզիկան է մարդկանց խոստովանում պայծառ ապագա, այլ միայն գեղեցկությունը։ Եվ երբ որ ասում են գեղեցկությունը կթրկի աշխարը, ես հասկացա դա ինչ է նշանակում, գեղեցկություն նշանակում է ճշմարտություն, իսկ նա որ ճշմարտությունը կփրկի աշխարը, դա միանշանակ է, այդ տեսակետից գեղեցկությունը, գեղեցկություն ստեղծելը ամենագլխավոր, ամենադժվար բանն է աշխարում, խոսք և գիրք։ Ուրեմն այն ինչ որ ես չեմ կարողացել հստակ ներկայացնել քարերով, ես սկսել եմ գրել, դանք մեծամասնությամբ փիլիսոփայական հոդվածներ են և գրքեր են, վերլուծություն, ինչ է կյանքը, ոնց է ստեղծվել, ինչ վարիանտներ կան ստեղծելու, արդյոք ո՞ր վարիանտն է ամենա գիտություն, եթե գիտություն տակը դնես գիտություն, թե հիմնավոր ես գիտությամ, ո՞ր վարիանտն է ճիշտ, ասենք թե մարդ կարող ապատահի, որ կյանքը, ասենք թե ինքնուրույն ստեղծվել ինչ-որ մի գունդ քարի վրա, թեկուզ այդ քարը ունի երկրագնդի մեծություն, ուրեմն, իսկ եթե ստեղծվել է, ստեղծել են, ի՞նչ նպատակով, ի՞նչն է նպատակը։ Կյանքը ի՞նչ խնդիր է լուծում, ինչու ենք մենք ապրում, ինչու ենք մենք այդպես վախում, որ ծիլը կտրի։ Հայը միշտ մի բանից վախեցել է, մենց անենք, որ ծիլը չկտրվի, դա բերել է մեզ և լավ բան, և վատ, մենք ծիլը չկտրելու համար շատ երևույթների հետ հարմարվել ենք, անգամ նահեմ հետ, որ մեր երկրա մասի 90%-ը կորցրել ենք, գնացել ենք սավերի գագաթներ և այլը, որ ընդեղ մեր ծիլը չկտրվի, և ծիլը չի կտրել, բայց ինչու համար, դա յուրաքանչյուր հայի դա մեջ զգում է, բայց հարկավոր է դա իմաստավորել,
մենք ինչ ենք ներկայացնում աշխարհի համար, մենք ով ենք, ինչու ենք մենք այդքան քիչ, բայց չէ՞ որ լավը շատ չի լինում։ Գող մարդ երևի չկա, ինչ-որ մի բան հաջողվել է, ինչ-որ մի բան չի հաջողվել, ասենք ես հաշվում եմ, որ ես բախտավոր մարդ եմ, առաջինը, նամակ, որ ես ծնվել եմ հայ, մեկ, երկրորդը ես կարողացել եմ իմ աշխատանքը և իմ կյանքը դրսևորել Հայաստանում, դա ինձ համար կարևոր է, երկրորդը ես դա արել եմ, երջանիկ եմ, որ ես կարողացել եմ դանեմ միայն ազնիվ ձևով, ոչ մեկի կրպանը չմտնելով և ես հաշվում եմ, որ ես երջանիկ մարդ եմ, որ ես ոչ թե վերցրել եմ, այլ տվել եմ, ինչքան կարողացել եմ, տվել եմ, ես հաշվում եմ, որ ես երջանիկ եմ, քանի որ կարողացել եմ ունենալ երկու երեխա, երկու հրաշալի մարդ, տվել եմ էլի Հայաստանին, որոնք չնայած որ այսօր այստեղ չեն, Հայաստանում չեն, բայց հասարակության համար, մարդկության համար լավ գիտնական մարդիկ են, երեք թոռն ունեմ, ես ինքան եմ երջանիկ, որ կարողացել եմ իմ ասպարեզում գիտության մեջ անել մի քանի փոքրիկ քայլ, որը էլի այսպես թե այնպես մի քիչ առաջ է տարել գիտությունը, և ես շատ երջանիկ եմ, որ Աստված ինձ տվել է հնարավորություն առնչվել արվեստի միջոցով Աստուհի հետ, քարը, հասարակ քար չկա, բոլոր քարերի մեջ, բնական քարերի մեջ, որ Աստված է ստեղծել, կա միտք, բոլոր քարերի մեջ Աստված միտք է դրել, և եթե դու կարողացել ես հասկանաս այդ միտքը և մարդկային ձեռքերով արդեն այդ միտքը հանել այնպիսի ձևով, որ բոլոր մարդկանց համար հասկանալի լինի, դա Աստծո հետ հաղորդվելն է, և ես շատ երջանիկ եմ, որ Աստված այդ առաքելությունը ինձ տվել է, և երջանիկ եմ իհարկե նանով, որ ամենագլխավորը երևի ինձ համար, որ իմ ժողովրդը դարել է անկախ, մենք արդեն գահոտ չենք, մենք արդեն երկրորդ կարգի մարդիկ չենք։